Եվ այսպես Հայաստանը կխզի նաև տնտեսական կապերը Ռուսաստանի Դաշնության հետ։ Արգելի հեռուստադիտողներ, հիշում եք այդպիսի մի պաշտոնյա ունենք Մհեր Գրիգորյան, փոխվարչապետ։ Նա պատասխանատու է ոչ միայն Ադրբեջանի հետ բանակցությունների համար, դելիմիտացիա եւ դեմարկացիայի հարցերով, դա կոչվում է դելիմիտացիա եւ դեմարկացիա, բայց այդ ամենի արդյունքում մենք անդադար տարածքներ ենք զիջում Ադրբեջանին, ադրբեջանական քարտեզների հիման վրա։ Ըստ օդում կախված լուրերի Մհեր Գրիգորյանը նաև Հայաստանի կառավարության մեջ գլխավոր պատասխանատուն է բանկային համակարգի լոբբինգի համար, այսինքն այն վախենալու տոկոսադրույքները, որոնք հիմա կան հայկական բանկերում, որ քաղաքացիները շատերն են խոսում այդ մասին, որ վարկային բեռի տակ են, դա Նիկոլ Փաշինյանի քաղաքացիներն են, որոնց նա առաջարկում էր չդարձնել տուգանքի մատերիալ, իրանք հիմա բանկերի տուգանքի մատերիալն են։ Բացի այդ ամենից, Մհեր Գրիգորյանը նաև շատ կարևոր ֆունկցիա է կատարում, շատ կարևոր դերակատարում ունի Նիկոլ Փաշինյանի համար եւ շատ դեպքերում Նիկոլ Փաշինյանը Մհեր Գրիգորյանին ուղարկում է այնպիսի վայրեր, այնպիսի միջոցառումներին, որտեղ նա ինչ-ինչ հանգամանքներից ելնելով չէր ուզենա մասնակցել։ Օրինակ Ռուսաստանի Դաշնության դեսպանատան կողմից կազմակերպվող ընդունելություններին կապված Ռուսաստանի օրվա առիթով վերջացրած Սանկտ Պետերբուրգի տնտեսական ֆորումը։ Հայաստանում բավականին աննկատ անցավ լուրը այն մասին, որ սույն թվականի հունիսի 18-ից 21-ը Սանկտ Պետերբուրգում կայանալիք միջազգային տնտեսական ֆորումին Հայաստանը ներկայացնելու է ոչ թե Նիկոլ Փաշինյանը, այլ Մհեր Գրիգորյանը։ Հարգելի հեռուստադիտողներ, Սանկտ Պետերբուրգի տնտեսական ֆորումը արդեն երկար տարիներ Ռուսաստանի Դաշնության տնտեսության համար չկարևորագույն երևույթներից մեկն է, իրենք ներդրումներ են կարողանում այդ տնտեսական ֆորումի ժամանակ բերել, կարողանում են համապատասխան կապեր ապահովել Ռուսաստանի Դաշնության համար արտաքին աշխարհի հետ, հատկապես այդ ֆորումի նշանակությունը ել ավելի բարձրացավ Ռուսաստանի Դաշնության համար 2022 թվականին Ուկրաինայում մեկնարկած պատերազմից հետո։ Ոչ ոքի համար էլ գաղտնիք չէ, որ այն ժամանակ միացյալ Արևմուտքը ուներ մի քանի նպատակ, առաջինը ռազմավարական պարտության հասցնել Ռուսաստանին մարտի դաշտում, Ուկրաինայի ձեռքերով, ուկրաինական զինվորների կյանքերի հաշվին, իսկ տնտեսական ասպարեզում կար խնդիր մեկուսացնել Ռուսաստանի Դաշնությունը եւ Սանկտ Պետերբուրգի տնտեսական ֆորումը այն կարևոր գործիքներից մեկն էր, որի շնորհիվ Ռուսաստանը կարողանում էր ճեղքել արևմուտքի կողմից ստեղծված այդ պատնեշը։ Եկեք մի փոքր այսպես ձևակերպենք, փաստերով խոսենք 2024 թվականին Սանկտ Պետերբուրգի տնտեսական ֆորումի ժամանակ այդ ֆորումին մասնակցել է ավելի քան 20,000 մասնակից, ներկայացված են եղել ավելի քան 130 երկրների եւ տարբեր վարչատարածքային միավորների ներկայացուցիչներ, կնքվել է ավելի քան 1700 միջազգային նաեւ պայմանագիր, ընդհանուր ավելի քան 80 միլիարդ դոլար արժողությամբ, բայց այս տեսակ միջոցառումներին Հայաստանի Հանրապետության ղեկավար Նիկոլ Փաշինյանը նախընտրում է չեն մասնակցել եւ իր փոխարեն ուղարկել Մհեր Գրիգորյանին։ Բայց դրա փոխարեն Նիկոլ Փաշինյանը օրինակ ինչ միջոցառումների է սիրում մասնակցել։ Օրինակ Եվրոպական համայնքի գագաթաժողովներին 2022 թվականից սկսած Եվրոպական համայնքի գագաթաժողովներ են անցկացնում, դրա նախաձեռնությունը պատկանում է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին, հրապարակային առումով ասվում է, որ դրանք հարթակներ են, որոնց շրջանակներում հնարավորություն է ստեղծվում քննարկել եվրոպական ապագան, ռազմավարական ծրագրերը քննարկել, Նիկոլ Փաշինյանը գրեթե ամեն տարի մասնակցում է այդ գագաթաժողովներին եւ դրանց հետ կապված Հայաստանը, հայկական պետականությունը, հայ ժողովուրդը բավականին տխուր, մեղմ ասած հիշողություններ ունեն։ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում հենց եվրոպական համայնքի գագաթաժողովի ժամանակ Նիկոլ Փաշինյանը իր անձնական որոշմամբ Արցախը հանձնեց Ադրբեջանին, ճանաչեց Արցախը Ադրբեջանի մաս։ Հաջորդ տարի 2023 թվականին արդեն Գրանադայում, երբ որ Արցախում տեղի ունեցել էթնիկ զտումը, Նիկոլ Փաշինյանը հպարտ մենության մեջ ճանաչեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, փոխարենը ոչինչ չստանալով այս տեսակ միջոցառումներին Նիկոլ Փաշինյանը նախընտրում է մասնակցել, բայց Սանկտ Պետերբուրգի տնտեսական ֆորումին նա չի մասնակցում։ Թեպետ իսկապես կարող էր մասնակցել, առավել եւս որ մենք տեսնում ենք, որ ռուսական կողմից առնվազն տնտեսական համագործակցության մասով Հայաստանի հետ բավականին առողջ երկխոսություն, առողջ բանավեճ եւ առողջ մոտեցումների շրջանակներում են ընթանում հարաբերությունները, ինչ հարցեր Նիկոլ Փաշինյանը կարող էր
բարձրացնել այդ ֆորումի ժամանակ։ Հարգելի հեռուստադիտողներ, այդ հայտնի Աչափնյակի մետրոյի կայարանը, որ իշխանությունները 18 թվականից սկսած չեն կարողանում կառուցել, տարբեր գնահատականներով դրա կառուցումը արժանանալու է մոտավորապես $50 միլիոն։ Վստահաբար Ռուսաստանում կան ներդրողներ, որոնք հետաքրքրված կլինեին այդ նախագծով, ավելին անկախ նրանից, թե ով ինչ աշխարհաքաղաքական նախասիրություններ ունի, Մոսկովյան մետրոպոլիտենը աշխարհում ամենաարագ աճող եւ զարգացող մետրոպոլիտեններից մեկն է, այսինքն ակնհայտորեն կարող ենք ներդրողներ բերել։ Կամ եւս մի ներդրումային նախագիծ, որը վերաբերվում է ատոմակայանին։ Ինչպես հայտնի է, Ռոսատոմը Հայաստանի Հանրապետությանը արդեն երկար ժամանակի առաջարկում է փակ ցիկլով ատոմակայան կառուցել, այսինքն բոլոր տեխնոլոգիական գործընթացները կարող են տեղի ունենալ Հայաստանում եւ դրա սպասարկումը իրականացնելու է Ռոսատոմ։ Ավելին, դեռևս անցյալ տարի կային հստակ գնահատականներ առան, որ միայն տեղական կազմակերպությունները շինարարության ընթացքում կունենան ավելի քան $2 միլիարդ տնտեսական շահույթ, իսկ շահագործման ընթացքում, նոր ատոմակայանի շահագործման ընթացքում մինչև 2060 թվականը տեղական կազմակերպությունները բիզնեսը կունենար մոտ $6 միլիարդ շահույթ։ Ավելին, Ռոսատոմը նաև հայկական կողմին առաջարկել է հետևյալը, որ այն ավելցուկ էլեկտրաէներգիա, որը կարտադրվի ատոմակայանից, հայկական նոր ատոմակայանից, այդ ավելցուկը իրենք պատրաստ են օգնել վերավաճառել արտաքին խաղացողներին, պայմանականորեն Վրաստանին, Իրանի Իսլամական Հանրապետությանը։ Այս տեսակ հարցերը Նիկոլ Փաշինյանը կարող էր քննարկել Սանկտ Պետերբուրգի տնտեսական ֆորումի ժամանակ։ Կամ վերջին շրջանում Հայաստանի Հանրապետության իշխանությունները շատ են սիրում Հնդկաստանը եւ հնդկական զենքը։ Բայց գաղտնիք չէ ոչ մեկի համար, որ Ռուսաստանը նաև Հնդկաստանի ռազմաարդյունաբերական համալիրում ներդրումներ է իրականացնում։ Ով ասես, որ ռուսական կողմը կարող է ներդրումներ իրականացնել միայն Հնդկաստանի ռազմաարդյունաբերական ոլորտում, բայց չի կարող ներդրումներ իրականացնել Հայաստանում։ Այս բոլոր հարցերը Նիկոլ Փաշինյանը ի պաշտոնե պետք է քննարկի ռուս պաշտոնյաների հետ։ Իսկ Սանկտ Պետերբուրգի միջազգային ֆորումի պես ֆորումները գիտեք ինչով են իրենք կարևոր եւ անհրաժեշտ պաշտոնյայի համար ամենաթանկ բանը ժամանակն է։ Մարդիկ, որոնք մասնակցում են այդ ֆորումներին, փաստացի վաճառում են իրենց ժամանակը եւ փորձում են դրա դիմաց իրենց պետությունների համար, իրենց կազմակերպությունների համար որոշակի շահույթ ապահովել, բայց Նիկոլ Փաշինյանը նախընտրում է դրա փոխարեն եվրոպական գագաթաժողովներին մասնակցել։ Ավելին, այստեղ նաեւ տրամաբանական հարց, որոնց մոտ կարող է առաջանալ, իսկ Ռեջեփ Տայիպ Էրդողանը մասնակցելու է այդ գագաթաժողովին, եթե մասնակցեր, ակնհայտորեն շատ ավելի մեծ շանսեր կային, որ Նիկոլ Փաշինյանը եւս կլիներ այնտեղ, բայց քանի որ դա Սանկտ Պետերբուրգյան տնտեսական համաժողով է, այլ ոչ թե անտալյան կամ ստամբուլյան, մենք Նիկոլ Փաշինյանին այնտեղ չենք տեսնել եւ տեսնելու ենք ընդամենը Մհեր Գրիգորյանին։ Մտածեք այդ մասին։